Արեգակ նայսոր պայցար, բայց ոչ տակ եղանակ է մեզ ավետում։ Բարև ձեզ, ձեր էկրաններին փողոց հաղորդաշարն է։ Յուրաքանչյուր քաղաք մարդու օրգանիզմի է նման։ Փողոցները երակներն են, կանաչ զանգվածները թոքերը, իսկ ահա հրապարակը սիրտը։ Եվ ես այսօր, բարեկամներ, ուզում եմ ձեզ առաջարկել մի զբոսանք Միքայել Նալբանդյանի անունը կրող փողոցով։ Այս փողոցով, որը սկիզբ է առնում մեր քաղաքամայր Երևանի սրտից, Հանրապետության հրապարակից։ (Մոսկվա) 1924 թվականի հունվարի 27-ին հրապարակը անվանվեց Լենինի անունով։ Ալեքսանդր Թամանյանի ստեղծած Երևանի գլխավոր հատակագծի համաձայն 1926 թվականին սկսվեց մեծանուն ճարտարապետի նախագծած Հողժողկոմատի շենքի շինարարությունը, որը հետագայում տրամադրվեց Հայաստանի կառավարությանը։ Այս շենքը նոր խոսք էր ճարտարապետությունում, ուր կիրառվել են հայ ճարտարապետության լավագույն ավանդույթներն ու կենսունակ ձևերը։ Ուշադրություն դարձրեք վաստակաշատ քարտաշ քանդակագործներ Գևորգ Աբգարյանի, Սամսոն Շահվերդյանի, Հովհաննես Քարամյանի այս ասես ասեղնագործ քարե նախշերին։ Այս շենքի համար Հայաստանի ժողովրդական ճարտարապետ ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանը 1942 թվականին հետմահու արժանացավ Խորհրդային Միության պետական մրցանակի։ Իսկ հիմա շրջենք Նալբանդյան փողոցով։ 1906-ից 11 թվականների Բորիս Մեհրաբյանի հատակագծում փողոցի երկարությունը եղել է 1735 մետր։ 19-րդ դարի 60-ականներից սկսվել է այստեղի կառուցապատումը։ Այն ժամանակ փողոցը կոչվում էր Սուլեյման Խանովսկայա։ 1870 թվականի պլանում այն նշվում էր որպես Գուբերնատորսկայա։ Իսկ 1884-ին ի հիշատակ ռուսական բանակի գեներալ-լեյտենանտ Արշակ Տեր-Ղուկասյանի փողոցն անվանվեց նրա անունով։ Դաշնակցական կառավարության տարիներին 1920 թվականին վերանվանվեց եւ կոչվեց Ազատամարտի։ Իսկ խորհրդային կարգերը այստեղ 1921 թվականին հավերժացրեցին հայ գրող, հրապարակախոս, փիլիսոփա, հեղափոխական դեմոկրատ, հայ ռեալիստական գեղագիտության եւ քննադատության հիմնադիր Միքայել Նալբանդյանի անունը։ Այսպես հատելով Մելիք Ադամյան փողոցը մոտենում են քաղաքի գլխավոր փողոցային, որը նույնպես նախատեսված էր Ալեքսանդր Թամանյանի հատակագծում։ Այստեղ հին սեփական տներ էին։ Թամանյանի աշակերտ ճարտարապետ Գևորգ Մուշեղյանի առաջարկությամբ երկրախորհրդի գործկոմի նախագահ Գրիգոր Հասրաթյանը սկսեց իրականացնել այդ գաղափարը, ապահովելով բոլորին բնակարաններով։ Դա 60-ականների վերջն էր։ Պողոտան գեղեցկացվեց երևանյան ավանդական շատրվաններով և կանաչապատվեց։ Հետագայում այստեղ տեղադրվեց մեր քաղաքի քարե սեպագիր անձնագիրը։ (1971 թվականից սկսվեց Երևանի մետրոպոլիտենի շինարարությունը։ 1982-ին բացվեցին առաջին 5 կայարանները, որոնցից մեկը սա Լենինի հրապարակ կայարան։ Հետագայում այն վերանվանվեց Հանրապետության հրապարակ, իսկ մետրոպոլիտենը ամբողջությամբ Կարեն Դեմիրճյանի անունով։ Այս կայարանի ճարտարապետներն են Ջիմ Թորոսյանը եւ Մկրտիչ Մինասյանը։ Իսկ ստորգետնյա անցումը նախագծել է Զորայր Մեսրոպյանը։ Այդ տարի կայարանը ճանաչվեց Սովետական Միության լավագույն կառույց,
իսկ հեղինակները արժանացան ոսկե մեդալի և Հայաստանի պետական մրցանակի։ Ասենք, որ նախագծելուց հեղինակները չցանկանալով փակել Հանրապետության հրապարակի տեսքը, կայարանը դարձրել են ստորգետնյա կառույց, իսկ վերևի հարթակում առաջարկել են տեղադրել պատմության թանգարանի նմուշները, դարձնելով այն թանգարան բաց երկնքի տակ, սակայն այդ նախագիծը չհասցրեց իրականանալ։ Երևանի մետրոպոլիտենի Հանրապետության հրապարակ կայարանի հարևանությամբ գլխավոր պողոտայի կողմից կառուցվեց ճարտարապետներ Վարդան Հուսյանի և Թելման Գևորգյանի նախագծած այս շենքը։ Այստեղ գտնվում են մի շարք նախարարություններ, ինչպես նաև Հայաստանի համահայկական հիմնադրամը, Հայաստանի ճարտարապետության և Ալեքսանդր Թամանյանի թանգարանները։ Այսօր ավարտվում է երկրորդ մասնաշենքի շինարարությունը։ Նալբանդյան փողոցի վրա մետրոպոլիտենի կայարանի հարևանությամբ առայսօր մնացել են երկու պատմական շենքեր, որոնցից մեկը սա, այսօր արդեն Հայ Խնայի բանկի շենքը, կառուցվել է 19-րդ դարի վերջին և եղել է եկամտաբեր տուն։ Այստեղ տարբեր տարիներին բնակվել են մարդիկ, որոնք անմիջական կապ են ունեցել կրթության հետ։ Ասենք Երևանի արական գիմնազիայի տնորեն Գրիգորի Բագալուբովսկին։ 1918-20 թվականներին այստեղ է գտնվել արվեստի և հանրային կրթության նախարարությունը, ուր մի քանի ամիս նախարար է եղել Նիկոլ Աղբալյանը։ Այս շենքում է ապրել նաև Եղիշե Չարենցը, որը խորհրդային տարիներին լուրջ ժողկոմում ղեկավարել է արվեստի բաժինը։ Հետագայում շենքը դարձավ բնակելի, իսկ 1980 թվականի վերակառուցումից հետո այն հանձնվեց մետրոպոլիտենի ներքին գործերի բաժնին։ Այսօր շենքը վերակառուցվել է ճարտարապետներ Լևոն Վարդանյանի և Իսահակ Ներսիսյանի նախագծով։ Եվ ինչպես արդեն ասացինք, այստեղ է գտնվում Հայ Խնայի բանկը։ Մետրոպոլիտենի Հանրապետության հրապարակ կայարանի դիմացի մայթին Արամի և Նալբանդյան փողոցների անկյունում 1952 թվականին նախագծվեց այս շենքը, որի ճարտարապետներն են ամուսիններ Բաբկեն Հակոբյանը և Գոհար Գրիգորյանը։ Այս շենքի առաջին հարկում մի մեծ գաստրոնոմ կար, այսօր նրանից միայն հուշն է մնացել, կամ էլ թերևս շենքի տանիքին այն մեծ գրությունը։ Դե լավ, ինչևից է, պարզվում է, որ մեզ այսօր տեղեկատվությունը ավելի կարևոր է, քան սնունդը, ինչևից է, ես այսօր մի հետաքրքիր զրուցակից ունեմ, այո, այժմ մենք կզրուցենք այս շենքի ճարտարապետներից մեկի, բարև ձեզ, տիկին Գոհար Գրիգորյանի հետ, Հանրապետության վաստակավոր ճարտարապետ, ճիշտ եմ չէ ասում, ինչպես եք? Ոչինչ, շնորհակալ եմ։ Ես ցավում եմ, որ ձեր ամուսինը ձեզ հետ չէ այսօր։ Դա այդպես ստացվեց։ Կյանքը ինչ արած, ցավակցում եմ։ Ես կուզեի, որ դուք մի քիչ պատմեիք այս շենքերի մասին, այս փողոցի մասին, տիկին Գոհար։ Այս փողոցը իմ հարազատ փողոցն է, այն տեսակետից, որ ես ինձ այստեղ մեր տունն էր գտնվում, իմ մանկությունը, իմ դպրոցական տարիները այստեղ են անցել, և ես երբ ճարտարապետ դարձա, ինձ բախտ վիճակվեց, որ ես այս շենքի և մինչև Ազիզ Բեկով հրապարակի այդ երկարությամբ, որպես քաղսովետի պատվերն էր դա, երկաքսովետի, որ դրա հեղինակը դարձա, որը մենք շահեցինք, ասինքը հեղինակ դարանք կոնկուրսի միջոցով, մենք ուղղակի առաջնություն գրավեցինք, և այս շատ կարճ ժամանակում կառուցվեց, դա ես 27 տարեկան էի ընդամենը։ Հիմա է 28 եք երեկ, շրջնեք այսպես թող հեռուստադիտողը ձեզ ավելի լավ տեսնի այսպես։ 27 տարեկան էի, արդեն սա իմ 6-րդ հեղինակային աշխատանքն էր։ Հիմա թոշակի եք։ Ես վաղուց արդեն 92 թվականից թոշակի մեջ եմ։ Իսկ եղել է մի դեպք, որ մոտենան ու ասեն, տիկին Գոհար, ասենք այսպիսի մի շենքի նախագիծ է պետք կամ ինչ-որ բան արել եք։ Ոչ, շատ, մինչև հիմա էլ ես խորհուրդներ եմ տալիս, նախագծեր եմ անում,
ձևափոխումներ, ինձ հիշում են, երբ որ իմ շենքերում ինչ որ մի բան պետք է փոփոխության ենթարկվի, դիմում են։ Իհարկե իմանում են, ով գիտի, իմանում են, մի գալիս են, եւ դա ես դրամով շնորհակալ եմ։ Այսինքն դեռ ամեն ինչ կորած չի։ Չէ, ես ապրում եմ, ես հիմա սկսել եմ զբաղվել հոդվածներով ճարտարապետության մասին։ Ահա այդ։ Հա, ես վերջերս Հայաստան Երևանից ամսագրում դուրս եկավ հակաճարտարապետական Երևան հոդվածը։ Դե ինչ, այո, դուք եթե կարդաք, դուք կտեսնեք, որ ես շատ քննադատության եմ առնանք, ովքեր որ փչացնում են ճարտարապետների գործերը։ Դուք եք մտահոգված դրանով։ Մտահոգված եմ, որտեւ ոչ մի ուրիշ արվեստագետի գործ գրողների երիշտը ոչ ոք իրավունք չունի փոխելու, բայց ճարտարապետության հետ ով ինչպես ուզում է վարվում։ Չգիտես ինչու շենքերը քանդում են, փոխում են։ Հենց սեփականատերը սկսում է քանդելով։ Իսկ դուք որևէ լծակներ ունեք նրանց վրա ազդելու։ Ոչ մի, ոչ մի։ Առաջներում ես որ գնում էի նաձորի հսկողության շենքերի, ընդդեմ ես միշտ գնում էի ֆոտոապարատով, ես որ նկարում էի վախին, որ ես դա կարող եմ ցույց տալ իրանց այդ, ասենք, վատ կարույցը, սխալ եւ այլն, եւ դա շատ հավաքում էր նրանց, հետո ես ունեի հեղինակություն։ Այս շենքը որ կառուցվեց, այս ժամանակ Թամանյանական դասավետը հայճարտարապետության վերջի շրջանի Թամանյանական ոճի ճարտարապետն էր, գործերից մեկն էր սա, որից հետո սկսվեց այն կոնվեյերը ճարտարապետական ինդուստրիալիզացիա։ Եվ այս ժամանակ այդ, որ ես աշխատում եմ, ճարտարապետը շատ մեծ հեղինակություն ուներ։ Ես ուղղակի շատ երջանիկ եմ, որ վայելել եմ այդ հեղինակությունը իմ երիտասարդ հասակում։ Հիմա ոչ ոք մեզ ուշադրություն չի դարձնում, ոչ մի տեսակի այնպես հարգանք, բան, ոչ մի բան։ Լավ, տիկին գոհար չէ, որ մենք ուշադրություն դարձրինք։ Հա, ես դա համար շատ ուրախությամբ ընկել եմ։ Դիմում են նախագծերով, ուրեմն դեռ ամեն ինչ չի կորել։ Սա առաջի դեպքն է, որ այս հերոստացույցը այսպես փողոցներին ցույց տալի, եւ ճարտարապետին են գտնում, եւ ուզում են ցույց տան ճարտարապետին։ Դա գիտեք ինչ է անում, շատ պարտավորեցնում է ճարտարապետին։ Ահա, ուրեմն համարեք, որ պարտավորված եք, երևի պիտի շինություններ կառուցեք։ Չէ, ուրիշներն էլ պետք է այդպես պարտավորվեն։ Երիտասարդները նույնպես։ Ես ուզում եմ հրաժեշտ տալ, շնորհակալություն։ Ասեմ, որ այս երկու շենքերի միջև ընկած այս սյունազարդ շենքը կառուցվել է 30-ական թվականներին։ Ճարտարապետն է Սամսոն Սիմոնյանը։ Սկզբում այստեղ կոմունալ բնակարաններ էին, հետո հիվանդանոց, ճարտարապետական նախագծային վարչություն, Հայաստանում Վրաստանի դեսպանատուն։ 1988-ից հետո ճարտարապետներ Հենրիկ և Հայկ Տիգրանյանները ներսից այն վերակառուցեցին, դարձնելով ավելի ամուր, իսկ արտաքինից փոխվել են միայն լուսամուտախորշերը։ Իսկ ահա 20-րդ դարի սկզբի հռչակավոր շինություններից մեկը, որի հեղինակն է ճարտարապետ Վասիլի Միրզոյանը։ Այստեղ է գտնվել արքունական պալատն ու նահանգական գանձատունը։ Հայկական մարզի գանձատունը հիմնվել է 1828 թվականին, իսկ արքունական պալատը 1897-ին և գործել մինչև 1918 թվականը։ Հետագայում այս շենքում եղել է առաջին հանրապետության ֆինանսների նախարարությունը, ապա հիվանդանոց և կրկին տարբեր նախարարություններ։ Այսօր այս շենքում լուծվում են Հայաստանի գյուղատնտեսության հարցերը։ Ես գինետանից մեր տուն եմ գնում, փողոց ջան, փողոց, ինձ ուր ես տանում, աջ գնամ, թե ձախ ծուր են երկուսն էլ, փողոց, ոնց որ թե դու էլ ես հարբել։ Հիշում եք այս երգի տողերը, համահունչ են այս շինության հետ։ 1968 թվականին շենքի առաջին հարկում ճարտարապետ Ստեփան Սարգսյանն ու քանդակագործ Բենիկ Խաչատրյանը հիմնեցին այս հանրահայտ գինետունը։
Այստեղ այս շենքի առաջին հարկում երկար տարիներ գտնվում էր Սպարտակ սպորտ ապրանքների հայտնի խանութը։ Սակայն, ինչպես տեսնում եք, ժամանակակից տեխնիկան դուրս մղեց սպորտը, եւ այն այսօր բավարարվում է դիմացի մայթին գտնվող փոքրիկ նկուղով։ Նախկինում նոր հրապարակ։ Սա մի փոշոտ փողոց էր մի քանի ծառերով, եւ չգիտես ինչու հետագայում այն կոչում էին Փանախանի բուլվար։ Այս կողմերում Փանախանի տունն էր եւ մզկիթը։ Երեսունականներին հրապարակը անվանվեց Բաքվի 26 կոմիսարներից մեկի Մեշադի Ազիզբեկովի անունով, եւ 1932 թվականին կենտրոնում կանգնեցվեց քանդակագործ Սուրեն Ստեփանյանի հեղինակած նրա կիսանդրին, որն իր մահկանացուն կնքեց 88-ի Արցախյան շարժման տարիներին։ 1991 թվականի օգոստոսին ժողովրդի ցանկությամբ, քախորդի որոշմամբ հրապարակը վերանվանվեց ժողովրդավարության խորհրդանիշ, աշխարհահռչակ գիտնական եւ հասարակական գործիչ, Նոբելյան մրցանակի դափնեկիր Անդրեյ Սախրովի անունով։ Իսկ 2001 թվականի մայիսի 27-ին անձրևոտ մի օր հրապարակի կենտրոնում կանգնեցվեց քանդակագործ Տիգրան Արզումանյանի եւ ճարտարապետ Լևոն Ղալումյանի կերտած այս հետաքրքիր հուշարձանը։ Հրապարակը հիմնականում կառուցապատվել է անցած դարի 30-ից 40-ական թվականներին։ Ահա սա նախկինում պետապի շենքն էր։ Հետագայում այստեղ են եղել պետհրատը, ավանգարդ թերթի խմբագրությունը։ Շենքը նախագծվել է 1930 թվականին ճարտարապետներ Կարո Հալաբյանի, Միքայել Մազմանյանի եւ Գևորգ Քոչարի կողմից։ Այստեղ այս շենքի նկուղային հարկում ժամանակին տուրիստ սրճարանն էր։ Այստեղ Չարաճճի Խոջիկի եւ Ձյաձե Միշայի հետ ժամանակ են անցկացրել Չարենցը, Թոթովենցը, Հովանես Աբելյանը, Շիրվանզադեն եւ շատ ու շատ ուրիշները։ 70-ականների սկզբին ճարտարապետ Գրիգոր Գրիգորյանը վերափոխեց այն, եւ տուրիստը մեր ազգի երախտավորների հիշատակին վերանվանվեց Վերնատուն։ Ահա այս շենքում նախկինում Երևան քաղաքի դատախազությունն էր։ Հետո այստեղ տեղավորվեց փախստականների կոմիտեն։ Իսկ այժմ գյուղնախարարության կարանտին վարչությունն է։ Պաժար, պաժար, պաժար։ Որդի է պաժարը։ Էստի է պաժարը, Աղունակ ջան։ Հիշում եք այս խոսքերը Պեպո ֆիլմից։ Թող Աստված տա, որ ոչ մի տեղ հրդեհ չբռնկվի։ Իսկ եթե բռնկվի, ապա միայն սիրահարների սրտերում։ Նիկողայոս Բունյատյանը նախագծեց Երևանի Հրշեջ դեպոյի շենքը, որն իրականացրեցին ճարտարապետներ Աննա Տեր-Ավետիքյանը եւ Կոնստանտին Հովանիսյանը։ Արդեն 70 տարուց ավել է, Հրշեջ մեքենաների զանգերն ու շչակները ժամանակ առ ժամանակ խախտում են շրջակայքի բնակիչների անդորը։ Իսկ երկրորդ հարկում երկար տարիներ գտնվում է ներքին գործերի փողային նվագախմբի փորձասենյակը։ Նույն 1930 թվականին Կարո Հալաբյանի եւ Միքայել Մազմանյանի նախագծով հրապարակի այս անկյունում կառուցվեց երկրաբանական կոմիտեի շենքը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ նախագծվեց ու կառուցվեց այս շենքը։ Այստեղ էր գտնվում ճարտարապետական վարչությունը։ Հետագայում շենքը, որի հեղինակն է Գևորգ Մուշեղյանը, տրամադրվեց Հայաստանի անտարտտեսության կոմիտեին։ Սակայն 90-ականներին, երբ անխիղճ ձևով ոչնչացվում էին մեր անտառները, երկրի ղեկավարները հանկարծ հասկացան, որ անտարտտեսություն մեզ պետք չէ։ Կոմիտեն վերացրեցին եւ միացրին բնապահպանության նախարարությանը։ Դա դեռ Չարիքի մի մասն էր։ Ավելին,
Պարզվեց, որ բանիմաց մասնագետները նույնպես մեզ պետք չեն։ Հիմա այս շենքի նոր տերը, սոց ապահովագրության պետական հիմնադրամը, փորձում է հոգալ նման պրոֆեսիոնալների կարիքները եւ ապահովել նրանց ինչ որ կենսաթոշակով։ Այս շենքը նաեւ բնակելի է։ Ժամանակին այն պատկանում էր չեկիստերին, այսպես ասած, կագեբեշնիկներին։ Պատկերացնում եք, թե ժամանակին մարդիկ ինչ սարսափով էին անցնում այս շենքի կողքով։ Իսկ հարևանությամբ գտնվում են Ալբանդյանի հայտնի հացի խանութը։ Այն հիմա փակ է, երևի նույնպես սեփականաշնորվել է։ Ալբանդյան 50 Սաթեր եւս այս փողոցի ամենաերկար բնակելին է։ Նախկինում այստեղ սեփական տներ էին։ Պատկերացնում եք, թե ինչ Երևանյան մթնոլորտ էր տիրում այստեղ։ Պատերազմի տարիներին անտեսելով սովն ու դժվարությունները, հարևանները հավաքվել են միասին քեֆեն արել ու լսել ժողովրդական երգիչ Աշուխ Խաչիկ Բաղդասարյանի երգերը, Լևոն Մադոյանի դուդուկը։ Իսկ հետագայում Աշուխ Խաչիկի գործը շարունակել է նրա որդին, Արտեմ Մեջինյանի աշակերտ Սաշիկ Բաղդասարյանը։ Բակն ունեցել է իր ատամնաբույժը, գլխարկ կարողը, ոսկերիչը եւ նույնիսկ կինոմեխանիկն ու կուսակցական աշխատողը։ Այս բակում եղել է մանկապարտեզ, որն այսօր էլ պահպանվել է։ Այստեղ է եղել նաեւ 8-րդ արհեստագործական ուսումնարանը, մի խոսքով Երևանյան մի բակ։ Այս շենքը երևանցիներն անվանում են բոքսի դպրոցի շենք, որովհետև այստեղ է գտնվում Երևանի բռնցքամարտիկների դպրոցը։ 1959 թվականին Օլիմպիական խաղերի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն Վլադիմիր Ենգիբարյանը հիմնեց Պատանի բռնցքամարտիկների հանրապետական դպրոցը։ Սկզբում այն գտնվում էր ներկայիս սպորտկոմիտեի շենքում, իսկ 61 թվականից այն տեղափոխվեց այստեղ։ Երբ անցնում ես Ալբանդյան փողոցի այս շենքի մոտով, նկուղային հարկի պատուհաններից կարող ես հետևել Պատանի բռնցքամարտիկների մարզումներին։ 1995 թվականին դպրոցը վերապրոֆիլավորվեց եւ դարձավ բռնցքամարտի օլիմպիական հերթափոխի հանրապետական դպրոց։ Իսկ հա 2003-ին անհասկանալի պատճառով կարգը իջեցվեց։ Այսօր այն կոչվում է բռնցքամարտի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոց։ Իսկ հայկական սպորտի լեգենդ Վլադիմիր Ենգիբարյանը բնակություն հաստատեց Միացյալ Նահանգներում։ Այստանն ապրել են նաև արվեստագետներ։ Գրադարանի, այսինքն նախկին գրադարանի մուտքից աջ գտնվող այս հուշակարն ավետում է, որ 1964-ից 74 թվականներին այստեղ ապրել է ՀՍՀ ժողովրդական դերասան Թաթիկ Սարյանը։ Ականավոր ռեժիսոր, դերասան եւ մանկավարժ Թաթևոս Տեր Գրիգորյանը, նույն ինքը Թաթիկ Սարյանը, մեր մշակույթի ոսկե դարի ներկայացուցիչն է։ Այսօր դեռ շատերն են հիշում նրա բեմադրությունները եւ դերերը Երևանի ու Լեննականի թատրոններում։ Իսկ Տերն ու Ծառան կարճամետրաժ ֆիլմի նրա տերը պարզապես գլուխ գործոց է։ Հավաք եւ միջին սերնդի արվեստագետները լավ են հիշում Աբելաբելյանին, որը նույնպես ապրել է այս շենքում։ Մշակույթին նվիրված անձնավորություն։ Նա եղել է Արտեմի Այվազյանի ջազ նվագախմբի մեներքիչ, ապա երկար տարիներ Հայաստանի մշակույթի նախարարի օգնական։ Նախարարները փոխվել են, իսկ փորձառու օգնականը շարունակել է աշխատել եւ թեւ ու թիկունք լինել մշակութային գործիչներին, բացելով բոլոր փակ դռները նրանց առջև։ Այդպիսին է եղել Աբելաբելյանը։ Աբելաբելյանի հարևանությամբ այստանն է բնակվել նաեւ հայ պարարվեստի երախտավոր ՀՍՀ ժողովրդական արտիստ Էդվարդ Մանուկյանը, որի հետ բախտ եմ ունեցել աշխատել մի քանի տարի նաև ես։ 1937 թվականից երկար տարիներ նա եղել է Հայկական ժողովրդական երգի պարի պետական անսամբլի բալետմեստրը։ Ապա հիմնել է Հայաստանի պարի պետական անսամբլը եւ ղեկավարել այն մինչեւ 1966 թվականը։
Հետագայում Էդուարդ Մանուկյանը եղել է Հայ ֆիլհարմոնիայի գլխավոր բալետմեստր եւ ժող ստեղծագործության տան պարարվեստի բաժնի վարիչ։ Իսկ շենքի այս մուտքում երկար տարիներ ապրել է մի դերասան, որի անունը ցավոք սրտի այսօրվա սերնդին երևի թե ոչինչ չի ասի։ Հանրապետության վաստակավոր արտիստ Անատոլի Թորգոմյանը ամբողջովին նվիրվել է մայր թատրոնին, կերտելով բեմում հետաքրքիր կերպարներ։ Իսկ ֆիլմերից ուզում եմ հիշատակել միայն մեկը՝ 0199։ Հիշում եք այդ չարաբաստիկ համարով ավտոմեքենայի վարորդին, Ալիկին։ Մեքենան չի քաղմաս, ինչ է պատահել։ Շարժվեք իմանաք, ինչու՞, գնացինք։ Այս շենքի վերջին 11-րդ մուտքի երկրորդ հարկում բնակվում է մեր շատ սիրելի հայ երգի երախտավոր Հայաստանի ժողովրդական արտիստուհի Եկչուհի Վարդուհի Խաչատրյանը, որը մինչ այսօր մեզ հաճույք է պատճառում իր հաճելի գեղեցիկ ձայնով։ Ասեմ, որ այս մուտքում է բնակվել երկար տարիներ նաև իմ գործընկեր Կարեն Քոչարյանը։ Իսկ մյուս կողմում երկրորդ հարկում բնակվում է մեր սիրելի Գոհարիկը Գասպարյան, որը մեզ հետ երկար տարիներ աշխատեց երրորդ ալիքում մանկական հաղորդումների ծրագրում։ Շենքի այս հատվածում նույնպես ապրել են բազմաթիվ արվեստագետներ։ Բավական է նրանցից հիշել հայ կինոյի եւ հեռուստատեսության երախտավորներին՝ մի ընտանիք Մարատ Վարժապետյանին եւ Մոնիկա Տեր-Պողոսյանին, ինչպես հեռուստատեսությունում նրան կոչում էին Մոնիկա Արամովնային։ Իսկ այսօր նրանց բնակարանի տեղում Ջերմուղի կենտրոն մասնաճյուղի երկրորդ տեղամասն է։ Այս փողոցի վրա մնացել է մի հարկանիներից թերևս այս մեկը, որը կառուցվել է 1926 թվականին ճարտարապետ Նիկողայոս Բունյատյանի կողմից։ Հետագայում ավելացվել է ևս մեկ հարկ։ Այս տունը նշանավորվում է նրանով, որ այստեղ 1927 թվականից մինչև 36 թվականը ապրել է Աքսել Բակունցը։ Տեսնում եք այս հուշակարը։ Այն կանգնեցվել է 1970 թվականին ճարտարապետ Ալեք Շոկրևի եւ քանդակագործ Էդուարդ Աղայանի կողմից։ Այստեղ գրված է. Երևանյան այս տանը բաբախել է Աքսել Բակունցի սիրտը։ Լսում ես, ծիրանի փողն է մորմոքում, ալպիական մանուշակն է բուրում, եւ ձեր մուրոն պատմություններ է պատմում։ Ականջ դիր, անցորդ։ Դիմացի Մայթի կապի նախարարության բնակելի շենքը նախագծել է ճարտարապետ Վարդան Հուսյանը։ Այստեղ առաջին հարկում գաստրոնոմ էր, ուր միշտ գինովցած բանվոր Վանուշը ժպտում էր գնորդներին, իսկ մսավաճառ Միշան էստի համեցեկերանում իր բաժին։ Իսկ եթե ուզում էիր թար միրգ ու բանջարեղեն գնել, գալիս էիր այս դեղատան տեղում գիշեր ցերեկ բաց Գագոյի խանութը։ Մեկ արկղ պոմիդորը կամ մեկ ձմերուկը 1 ռուբլի։ Այստեղ նախկինում դոկտորսկայա, այսօր Թումանյան, եւ Նալբանդյան փողոցների խաչմերուկում էլ ավարտվում է մեր այսօրվա զբոսանքը Երևանի փողոցներում։ Սակայն Նալբանդյան փողոցին մենք պիտի անդրադառնանք նաեւ մեր հաջորդ թողարկման։ Այնպես որ լցվեք համբերությամբ եւ սպասեք։ Մինչ նոր հանդիպում Երևանի փողոցներում։ Ճանաչեք Երևանը։